Ալաշուքուր Փաշազադեն, որ այսպես խրոխտ խոսում է, ավելի լավ կանի 1993-ի փետրվարից մինչև 2020-21 թվականների ամենայն հայոց կաթողիկոսների հետ հանդիպումների ժամանակ իր ստորագրած հայտարարությունները եւ այսպես կոչված մամլո հաղորդագրությունները մի հատ էլ նայի, որտեղ շատ հստակ գրված է, որ Ղարաբաղյան հակամարտությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սկսված խնդիրները եւ Ղարաբաղյան հակամարտությունը չունեն կրոնական բնույթ։ Հիմա եթե ինքը այդքան սկզբունքային է, թող մի հատ էլ վերանայի այդ հայտարարությունները, մի հատ էլ կարդա, որովհետեւ ես ասում եմ, ես խոսում եմ ոչ իբրև լուր իմացող, ես խոսում եմ իբրև ականատես։ Չեմ ուզում ավելի փակագծեր բացել, բայց լավ կանի մի հատ նորից վերանայի այդ հանդիպումները, մի հատ էլ կարդա, հետո սկսի որակումներ տալ մարդկանց, մասնավորապես ամենայն հայոց կաթողիկոսին, քաղաքական վերարկու կրելու կամ չկրելու մասին, հետո արդեն երևի թե, չգիտեմ, կամ կշարունակի հոխորտալ, կամ էլ չի շարունակի, դա էլ արդեն իր ընտրությունն է, չեմ կարող ասել։